ձեզ սիրելի ընկերներ, հույսով եմ բոլորդ շատ լավ եք, շնորհակալ եմ, որ միացել եք այսօր ինձի մեր հայկական պատմության ժամի համար։ Եկեք միացեք ինձի, երգենք արեգակ երգը։ Արև արև եք, զիզիկ հարին վեր եք, սև ամպեր հերացեք, արևին ճամփա տվեք, թողեք նագա մեզ մոտ, դրա լույսին են կարոտ, կարմիր արև եկեք, նախշունք հարին վեր եք, արևն հաղթեց ամպերին, շողքը ձգեց սարերին, զիզիկ հարը տես, պսպղում է ոսկու պես, սիրուն արև միշտ եք, զիզիկ հարին վեր եք, ապրեք դուք։ Այսօրվա մեր առաջին հեքիաթը, որ պատրաստել եմ ձեզ համար, այս գեղեցիկ գրքից է Հեքիաթների Շքահանդես, մեր հայկական շատ հայտնի պատմվածքներից մեկն է, կոչվում է Խելոքն ու Հիմարը։ Երկու եղբայր են լինում, մեկը Խելոք, մյուսը Հիմար։ Խելոք եղբայրը միշտ շահագործում ու չարչարում է Հիմարին, այնքան է չարչարում, որ Հիմարը մի օր հուսահատված է ու ասում. «Էլ չեմ ուզում քեզ հետ ապրել, բաժանվում եմ, իմ բաժինը տուր, գնամ առանձին ապրեմ»։ Լավ, ասում է Խելոքը, այսօր էլ դու ապրանքը ջուրը տար, ես կերը տամ, երբ ջրից բերես, որ ապրանքը գոմը մտնի, ինձ որը դուրսը մնա քեզ։ Ձմեռ է լինում, Հիմարը համաձայնում է։ Ապրանքը ջուրն է տանում, ետ բերում, ձմեռվա ցուրտ օր մրսած անասուններ հենց տաք գոմի դուռն են հասնում, թե չէ, իրար ետևից ներս են լցվում, դռանը մնում է մի հիվանդ քոսոտ մոզի, գերաններին քոր անելիս, սա էլ դառնում է Հիմարի բաժինը։ Հիմարը թոկը մոզու վիզն է ձգում ու տանում ծախելու։ Այ մոզի, արի, հեյ, կանչելով գնում է, մի հին ավերակի կողքով անցնելիս նրա ձայնն արձագանքում է. Այ մոզի, արի, հեյ։ Արձագանք, այսինքն էքո, չէ՞։ Ավերակի արձագանքը կրկնում է. Հեյ, Հիմարը կանգնում է, ինձ հետ ես խոսում, հա։ Ավերակը ձայն է տալիս, հա։ Մոզին ուզում ես, ես, ինչքան կտաս, 10, հիմա կտաս, թե չէ, չէ, դե էկուց կգամ, որտեղից որ է, ճարի, արի։ Հիմարը համաձայնում է ու մոզին ծախված համարելով, ավերակի դռանը կապում է, շվշվացնելով վերադառնում տուն։ Մյուս օրը վաղ առավոտյան վեր է կենում, գնում փողերն առնելու, բայց գիշերը գայլերը մոզին կերած են լինում։ Հիմարը գնում է տեսնում մոզու ոսկորները դեսուդեն են ցրված ավերակի առջև։ Ասում է, մորթել ես կերել, հա։ Հա։ Չաղեր, թե չէ, չէ։ Հիմարը վախենում է, կարծում է ավերակի մտքին կա, որ իր փողը չտա։ Իմ գործը չի, ասում է, առել ես, պրծել ես, իմ փողի տերն եմ, բեր իմ փողը, 10 ոսկի, սկի։ Հիմարը սա որ լսում է, բարկանում է, ձեռքի փայտը վրա է բերում և տուր թե կտաս ավերակի խարխուլ պատերին։ 1, 2 որ զարկում է, պատերից մի քանի քար է թափվում, դու մի ասա, հունց այդ պատի մեջ գանձ է եղել պահած։ Քարերը, որ թափվում են,
Ոսկին լցվում է նրա առաջ։ Այ այդպես, բայց այսքանն ինչ եմ անում, 10 ոսկի է սպարք, իմ 10 ոսկին տուր, մնացածը քո փողն է, ինչիս է պետք։ Եվ վերցնում իր 10 ոսկին, գալիս է տուն։ Հա, մոզից ծախեցիր, ծիծաղելով հարցնում է Խելոք եղբայրը։ Ծախեցի։ Ում վրա։ Ավերակի։ Հետո փող տվեց, իհարկե տվեց։ Չէր ուզում տալ, ձերքից փայտով մի քանի անգամ հասցրի, ինչ ուներ առաջս լցրեց։ Իմ 10 ոսկին վերցրի, մնացածը թողեցի իրեն։ Ասում է ու ոսկիները հանում ցույց տալիս եղբորը։ Որտեղ է ավերակը, աչքերը 4 է անում Խելոք եղբայրը։ Ցույց չեմ տա, դու աչկածակ ես, ամբողջը կհավաքես, շալակս կտաս, մեջքս կկոտրի։ Խելոքը երդվում է, որ մենակ ինքը կշալակի, միայն թե տեղը ցույց տա։ Բեր, ասում է, ձեռքինդ էլ ինձ տուր, մնացածի տեղն էլ ցույց տուր, քեզ համար նոր շորեր կառնեմ։ Հիմարը նոր շորի անուն է լսում, ձեռքինն էլ տալիս է եղբորը, տանում է, մնացածի տեղն էլ ցույց տալիս։ Խելոքը ոսկին հավաքում է, բերում տուն, հարստանում, բայց եղբոր համար նոր շորեր չի առնում։ Հիմարն անընդհատ ասում է, տեսնում է եղբայրը չի լսում իրեն։ Գնում է, գանգատվում է դատավորին։ Պարոն դատավոր, ասում է, ես մի մոզի ունեի, տարա ավերակի վրա ծախսեցի։ Հերիք է, հերիք, ընդհատում է դատավորը։ Այս հիմարը որտեղից եկավ, ոնց թե մոզին ավերակի վրա ծախսեցի, ծիծաղում է ու դուրս անում։ Գնում է ուրիշներին, գանգատվում, նրանք էլ են ծիծաղում։ Ու ասում են, մինչև այս օրս էլ խեղճ հիմարը կիսամերկ ման է գալիս, պատահողին գանգատվում, բայց ոչ ոք չի հավատում։ Բոլորն էլ ծիծաղում են նրա վրա ու Խելոք եղբայրն էլ ծիծաղում է բոլորի հետ միասին։ Հիմա հասկացաք, երեխաներ, ինչի համար են իրան ասում հիմար, որովհետև չի մտածում, թե ինչ է անում, չէ։ Եվ դրա համար էլ մնացել է առանցի հագուստ։ Մեր այսօրվա ոտանավորը կոչվում է Ոսկե Ձվիկը Աթաբեգ Khnkoyanից։ Պապի, տատի, չալ հավիկ, ածեց ոսկե մի ձվիկ, տուր որ տվեց պապիկը, բայց չկոտրեց ձվիկը, տուր որ տվեց տատիկը, բայց չկոտրեց ձվիկը, մինել վազեց մկնիկը, պոչահարեց ձվիկը, ձվիկն ընկավ կոտրվեց, լաց է լինում պապիկը, լաց է լինում տատիկը, կռկռում է հավիկը, մի լար պապիկ, մի լար տատիկ, նորից կածեմ ես մի ձվիկ, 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 ձվեղեն, էլ չի լինի ոսկեղեն։ Իսկ հաջորդ պատմությունը, որ ձեզ համար պատրաստել եմ այսօր, անգլերեն թարգմանված է, կոչվում է The Peasant's Son and the King, չէ, ներողություն, կոչվում է The Tale About the Lazy Man. There once lived a peasant who had a son. The lad had a reputation for being an idler. It was even rumored that he was too lazy to get up to get himself a glass of water. One day the boy saw some oxen being driven past their home. "Father, where are they driving the oxen?" asked the lazy son.
"They're driving them to the field to plow, son," answered his father. "Father, put me on an ox tomorrow and take it to the field, but mind that you don't drive the ox too hard." "All right, son." The next morning, the peasant took his son to the field. When lunchtime approached, the lazy son said, "I want to eat." "Since that is the case, son, get down from the ox. The ox can go to pasture and I'll go get our lunch." "No, I won't get down." The peasant left his son alone. The lazy lad looked around and saw that there wasn't a soul in sight. He decided to drive the oxen around the field. "Let's see whether or not I can get them to move," he thought. Connected to the plowshare, the oxen moved from the spot where they had been standing and soon halted. The lazy son beat them with a switch, but they didn't budge. He dismounted. "I'll take a look and find out what the plowshare has caught on and why the oxen have stopped," he said. He dug a hole in the soil with his hands. In the soil he found 40 copper pitchers full of gold. 4 gold weights had been placed on top of the gold. The lad dug a hole and buried the 4 gold weights. Then he sat on top of the treasure. A little while later, he noticed that the village elder and an errand boy were walking past the field. "If I give the elder the gold, he'll buy oxen and sheep, and then he'll put me to work," thought the lad. "Still, I'd better call the village elder over and give him the gold." "Hey, elder, come here," the lazy lad shouted. "Elder, let's go and find out what that lazy bones wants," said the errand boy. "The heck with him, the idler," answered the elder. "Let's go our own way. Don't pay any attention to him." The lazy lad wouldn't give up. Come here, elder." Finally, the elder gave in and went over to the peasant's son. Meanwhile, the lazy lad reconsidered his decision to give the elder the gold. "Elder, you are the most important person in the village. Tell me, how is our black ox related to the reddish-brown ox?" The elder gave the idler a good thrashing for wasting his time and then left. The lad began thinking again. "I'll taste of grief because of his money. I didn't give the gold to the elder, and he entertained me with his fists. I'd better call him back and give him the gold." "Elder, come here," he shouted again. "Elder, let's go back. Apparently he didn't call you without reason," said the errand boy. The elder and the errand boy returned, but the lazy lad began reconsidering his decision again. "Why should I give away the gold? What fool gives away gold?" "What do you want, fool?" asked the elder. "Although you are the elder," said the idler, "it never occurred to you to guess that our black ox is related to the uncle of the reddish-brown ox." The elder became even angrier, and once again he thrashed the lazy lad. After doing so, the elder mounted his horse, and he and the errand boy rode away. The lazy lad saw his father coming. He wiped away his tears. The father came up to his son and said, "Come here, son. Let's have a bite to eat. I'm not leaving this spot. You come to me." "That's the plowed field," said the father. "How can we eat there?" "Do as you wish, but I'm not leaving this spot." The father went over to his son and saw that the boy was sitting on a clump of grass and that he had dug the earth all around him. After they had eaten their lunch, the father said, "Get up, son. Let's go and plow the second half of the field." "Go by yourself," said the son. "I'm not moving from this spot." The father plowed the second half of the field. After the plowing was done, he came to his son and said, "It's getting dark. Get up. Let's go home." "Go home alone, father. I'm not going." "If you don't want to go home, you don't have to, but the wolves will come and tear you to pieces." The lazy son took fright. "Father, listen, and I'll tell you something. First, lift me up. Do you see these pitchers? They're full of gold. Keep them for yourself, but I'll take these 4 gold weights to the king. Go get the cart and take the gold home." The father got the cart and loaded it with gold. The lazy son took the blanket out of the cart and wrapped the 4 gold weights in it. Then they set out for home. The lazy lad's mother and father hid the gold.
The wife saw that her husband was unhappy and asked, "Husband, why are you down in the mouth?" "Today is a day for celebration and joy." "Oh, there were 4 gold weights in the ground too," said the husband, "and our lazy bones rolled them up in the cart blanket with the intention of taking them to the king. When the king comes here, I'm afraid that he'll take all of our gold away, not just the gold weights." "Don't grieve. I'll take the gold weights away from our son. Now go to bed." While the lazy son slept, his mother took the pitcher and broke it. She sprinkled the broken pottery inside the cart blanket and removed the gold weights, which she hid. In the morning, the lazy lad awoke, unwashed, without shoes, and in his nightclothes. He appeared before the king. "What do you want, lazy bones?" asked the king. "I brought you a gift." Turning to the Nazir, the king's official, the lad said, "Untie the bundle." The Nazir untied the bundle and saw the broken pottery inside. "Why did you bring this, lazy bones?" "So that you would have accurate weights for a pound, a half liter, and a liter." The king got angry and said, "Take him away." The guards took the lazy lad away and put him in prison. The king said to the servants, "Someone has played a trick on him. Go see what he's doing in prison." The servants went to the prison and saw that the lazy son was weighing the fragments of pottery in his hands. The king ordered that the lazy lad be brought before him. The servants did as he ordered. "What do you weigh the pieces of pottery?" asked the king. The lad had been racking his brains in prison to understand why such large weights were suddenly so small. He decided not to tell the king that he had brought him gold weights. "O king, I was trying to decide how your mother could have given birth to a child with a head as big as yours." "Take that half-wit away," roared the angry king. "Throw him on some hay and set it afire." The servants led the lazy lad away. They threw him on top of a pile of hay and set it afire. Gasping for breath, the lad begged, "Your Majesty, tell them to pull me out of the fire and I'll tell you the truth." "Pull him out," barked the king. The servants dragged the lazy lad to the king. "Well, tell the truth." Meanwhile, the lad had reconsidered his decision to tell the truth. "King, you mustn't suffocate a person with smoke. It's never been done before," said the lazy lad. The king's advisors said, "It's a sin to punish a half-witted person. Let him go." The king did as they advised. "Clear out of here," he said to the lazy lad. The lazy lad thought over what had happened to him. After he arrived home, he said to his father, "It's time for us to manage our own household. Buy a cow, an ox, and a sheep. We'll take care of them." The father saw that finally his son had seen reason. He arranged for his son to marry a beautiful girl. Everyone had a fine time at the wedding celebration. They attained their heart's desire. May we attain our heart's desire too. 3 apples fell from heaven, 1 for the tale teller and 2 for the audience. And I got this story from this beautiful book that we have at the Glendale Library. It's called The Flower of Paradise and Other Armenian Tales, translated and retold by Bonnie C. Marshall. Okay. Այս պատմության գիրքը կարող եք ճարեք Glendale-ի գրադարանից։ Այս գրքի մեջ բոլոր հայկական պատմվածքները թարգմանված են անգլերենի, հին պատմվածքներ։ Շատ շնորհակալ եմ, որ լսեցիք, իսկ մեր մյուս ոտանավորը կոչվում է Պայմանը։ Պայման հուրի Սահակյանից։ «Բարև», ասաց փոքրիկ տղան, «Հազար բարին», ասացի ես։ «Ընկեր չունես», հարցրեց տղան։
Այստեղ չունեմ, ասացի ես, կուզես ինձ հետ ծանոթանալ, ծանոթանանք, ասացի ես, անունդ ինչ է, հարցրեց տղան, իմ անունը, ասացի ես, հետո այսպես ասաց տղան, արի այնքան ծանոթանանք, որ սկսենք մտերմանալ, հետո այնքան մտերմանանք, որ սկսենք ընկերանալ, հետո այնքան ընկերանանք, որ սկսենք եղբայրանալ, հետո այնքան եղբայրանանք, որ բաժանվել չկամենանք, ոչ խաղի մեջ, ոչ փորձանքում, ոչ էլ ամբողջ կյանքում։ Գեղեցիկ մի ոտանավոր ընկերության մասին։ Շնորհակալ եմ երեխաներ, սիրելիներս, իրար նորեն կհանդիպենք մյուս անգամ նոր պատմվածքներով և ոտանավորներով։ Ցտեսություն։